Մարդը բնության զավակն է, եւ նրանից ժառանգել է նաեւ ներդաշնակության խորհուրդը։ Ու երբ այդ խորհրդից շեղվում է մարդը, հիվանդանում, դարձյալ բնությունն է ամենահուսալի բժիշկը։ Դեռևս անհիշելի ժամանակներից մարդը իր մարմնական ցավերը դարմանելու համար օգտագործել է բնաշխարհի հրաշալիք տղաբույսերը եւ այն ամենը, ինչը բուժիչ հատկություն ունի։ Կյանքում ցանկացած ճշմարտությանը հավատալու համար շատ միջոցներ կան. կարդալը, լսելը, հավաստիացումը, անգամ երդվելը, բայց մեր թերահավատ ժամանակներում լիարժեք համոզվելու համար կա մեկ զորավոր ու անառարկելի միջոց՝ փաստը, որը վերջակետ է դնում բոլոր կասկածներին։ Իհարկե հնարավոր է, որ 1-2 փաստը կարող է նաև պատահականություն կամ զուգադիպություն լինել, բայց ահավասիկ շուրջ 25000 փաստը անառարկելի օրինաչափություն է եւ պատկերավոր ասած քարը ծակող ճշմարտություն, որին չարակամության քարեր շպրտելը վերջում բումերանգ է դառնում։ Նույնիսկ անմտություն է կամ մեղսագործության պես մի բան այս լույսի մեջ ստվեր ներփնտրելը։ Եվ այդ լույսն է, որ ցրում է կյանքի խավարը, մաքրում է ադամորդուն հետին մտքերից ու մեղքերից եւ տանում կատարելության։ Այսօր մենք այստեղ ենք, եկել ենք մեր սիրելի բժշկին տեսակցության։ Ինչպես միշտ հաճախակի ենք մենք այստեղ գալիս, իհարկե կարծիքներ ենք փոխանակում, եթե ինչ-որ հարցեր ունենք մեզ անհանգստացնող, մենք իհարկե այստեղ ենք, որտեղ նա դարձել է մեր ընտանիքի բժիշկը։ Ամենակարևոր դերն է խաղում մեր ընտանիքում, որովհետև նա է, որ փրկեց եւ ինձ եւ պարգևեց նման գեղեցիկ բալիկ, ինչպես տեսնում եք։ Մենք շատ դռներ ենք թակել, հատուկ շատ բարդ էր իմ հիվանդությունը, չարվորակ ուռուցք էին, բոլոր պատասխանները դա էր եւ անմիջապես օպերացիան։ Իսկ Ստեփան Բաղդասարյանը ինձ, այսպես ասած, փրկեց։ Մոտ 6 ամիս բուժելուց հետո հասանք այն արդյունքին, որ արդեն նույն պրոֆեսորները, նույն բժիշկների մոտ նույնիսկ գնում էինք նորից ստուգման ու նրանք ասում էին արդեն կարելի է երեխա ունենալ։ Իրանք էլ էին զարմանում այդ մոմենտների վրա, իրոք տենց էր։ Ու ունեցանք ծանր հիվանդության դիմաց բուժվել եմ Մարիամ կանանչ դեղատանը բույսաբուժությունով եւ հրաշքով ծնվել են առաջինը Մարիամը, որ հենց այդ դեղատան անունով էլ կոչել ենք նրան։ Մարիամ եւ Նայրա իմ երկու փոքրիկ աղջիկներն են։ Շնորհակալ եմ Քրիստինեին եւ իհարկե Բաղդասարյան Ստյոպային, որ շատ մեծ հրաշքով համարյա ինքն է պարգևել այս երկու փոքրիկներին, ինձ օգնել է շատ։ Ցանկացած մասնագիտության բժիշկ պետք է ճիշտ ժամանակին հայտնաբերի ախտորոշի օրգանիզմի ախտաբանական փոփոխությունները։ Առանձին հետաքրքրություն է ներկայացնում բորբոքային հիվանդությունները, հաճախակի հանդիպող մարեային վարակները, որոնցից են խլամիդիան, տոքսոպլազման, ուրյոպլազման, միկոպլազման, ցիտոմեգալովիրուսը, որոնք հանդիսանում են ճնբերության պատճառներ։ Մեզ մոտ բուժվում է փակփողեր, էրոզիաներ, էնդոմետրիտ, էնդոցերվիկոզ, կիստաներ, միոմա, վզիկի հետ կախված ախտաբանական փոփոխությունները, որոնք նաև հանդիսանում են եւ բավականին լուրջ պատճառ են ճնբերության։ Մեզ մոտ բուժումները կատարում են միայն դեղաբույսերով։ Սովորաբար մեր հայկական հոգեկերծվածքով երեխա չունենալու պատճառը մեղադրում են միայն կանանց։ Պետք է չմոռանալ, որ 40% պատճառը նաև տղամարդիկ են։ Հետևաբար պետք է բժշկական ստուգումները կատարել զույգերով միասին։ Մեզ մոտ պատրաստվում է դեղաբույսերով պատրաստված տամպոններ տարբեր հիվանդությունների համար։ Ճիշտ է, բուժումը մի փոքր երկար է տևում, բայց արդյունքները հիանալի են։ Կարևորը, որ ձերբազատվում է տվյալ հիվանդը եւ վիրահատությունից եւ բավականին երկար ընթացք ունեցող դեղորայքային միջամտությունից։ Մարիամ բուսաբուժության կենտրոնի բազմաթիվ այցելուները իրոք այդ հրաշքի ականատեսներն են եւ պետք չէ երբևէ կասկածի տակ առնել բնության հրաշագործ հատկությունները, որոնցից գերագույնը թերևս երեխայի ծնունդն է։ Իսկ մեկնաբանությունները թողնում ենք ձեզ։ Պարզապես արժե գոնե մեկ անգամ ականատեսը լինել այդ հրաշքին։ Մեզ մոտ գալիս են այնպիսի կանայք, որոնք դատապարտված են ճնբերությամբ եւ կորցրել են մայր դառնալու հավատքը։ Ունենք բազմաթիվ փաստեր, որ այդ կանայք մայրացել են, ունեն երեխաներ եւ նույնիսկ բժիշկներն են զարմանում, թե ինչպես կարելի է բուսաբուժական միջոցների շնորհիվ հասնել նման արդյունքների։ Ամուսնացել եմ արդեն 3.5 տարի է։ Չունեմ բալիկներ, ապրում եմ Վոլգագրադում։ Շատ բժիշկների մոտ եմ եղել։ Բուժումներ են արել տարբեր տեսակի, տարբեր
մասնագետների եմ դիմել, սակայն վերջում մի այնպիսի մասնագետի հանդիպեցի, որը ինձ խորհուրդ տվեց, որպեսզի ես կատարեմ փողերի ռենտգեն։ Պատասխանը ինձ իհարկե շատ ցավեցրեց, ես շատ նեղվեցի, քանի որ այդ պատասխանով ներկայացա այդ բժշկուհուն ու ինքը ինձ ասեց, որ ես бесплотная, у меня детей не будет։ Ինձ մեկը իմ բարեկամներից խորհուրդ տվեց, որպեսզի ես չնեղվեմ, որտեղ Հայաստանում կա մի այնպիսի հրաշք, այնպիսի լավ բժշկուհի, որը ինձ օգնել է, ես հաղթահարել եմ այդ փորձությունը։ Բարեկամս ասավ, որ ինքը նույնպես 4-5 տարի երեխաներ չի ունեցել եւ այդ բժշկուհին իրեն կարողացել է բուժի, քանի որ ինքը նույնպես ունեցել է այդ խնդրեմը, ինչը ես եմ ունեցել։ Եկամ Հայաստան, մոտեցանք մեր շատ սիրելի Քրիստինե Ստեփանովնային, ներկայացրեցի բոլոր թղթերս, որ բուժվել եմ։ Նա մի անգամից հենց վերցրեց թղթերս, ինձ ասավ, որ ես ունեմ ոչ միայն փողերի խնդրեմ, այլ ունեմ լորձաթաղանթի խնդրեմ, ունեմ պատի հաստացման խնդրեմ, կիստա ունեմ, որ ինձ ոչ մի բժիշկ չէր ասել։ Մի անգամ ընդամենը ասեցին, սակայն ասեցին, որ դա ինքնուրույն կանցնի։ Հետո այնպես պատահեց, որ մենք համոզվեցինք, որ իրոքից ես ունեմ այդ խնդրեմը կիստայի։ Բժշկուհին ինձ ընդամենը 10-ից 15 օրվա մեջ նա ինձ բուժեց այդ կիստայից։ Հետո նա ինձ ասավ, որ ես քեզ կբուժեմ, նույնիսկ փողերը կբացեմ, մի նեղվի։ Նա ինձ հենց այդպես էլ դիմեց, մի նեղվի, ու ես չգիտեմ, մի կողմից հավատում էի, մի կողմից չէ, քանի որ շատ դեպքեր եմ լսել, շատ են ասել, որ դա այնպիսի բան է, որ չի բուժվում։ Միայն վիրահատության դեպքում կարաս բուժվես, այն էլ կբուժվես, թե չես բուժվի, դա հարցական է։ Պրոցեսը վերջացնելուց հետո ես մոտավոր բուժվել եմ 2-ից 2.5 ամիս, ոչ ավել։ Ինձ միայն տամպոններ են դրել, ինձ ոչ մի դեղեր, ոչ մի հաբեր, ոչ մի չգիտեմ սրսկումներ չեն արել, մենակ տամպոններ։ Ես ունեցել եմ ոչ թե մի փողի խնդրեմ, այլ ես ունեցել եմ 2 փողերի խնդրեմ, որը մեկը մենք ընդհանրապես հույս չունեինք, բացարձակ, դաժե մի 5% հույս չունեինք, որ կարող է այդ փողը բացվեր, իսկ երկրորդին հույսեր ունեինք։ Բուժումից հետո բժշկուհին ուղարկեց ռենտգենի նորից ու ինձ ասացին, որ իմ 2 փողն էլ բաց է։ Ես արդեն բուժված եմ, լիարժեք։ Ապացույցները ունեմ, բոլոր թղթերը ունեմ, այն թղթերը, թե ինձ Վոլգագրադում ինչ դիագնոզ են տվել ու հիմա ես Հայաստանում ինչ դիագնոզ եմ ստացել։ Դա ապացույց է այն բանի, որ ես իրոքից բուժվել եմ ու ես հավատում եմ։ Բարև բոլորին, ես Թերեզան եմ, 31 տարեկան, ապրում եմ քաղաք Վոլգագրադում, ուզում եմ այս փոքրիկ վիդեոյի միջոցով ձեզ պատմել մի հրաշքի մասին, որը կատարվել է ինձ հետ։ Այս հրաշքը հիմնականում վերաբերվում է բոլոր այն աղջիկներին ու այն կանանց, ովքեր տարիներ շարունակ երազում են մայրանալ, բայց ապարդյուն ոչ մի բան չի ստացվում։ Այդ կանանցից մեկն էլ ես եմ եղել, տարիներ շարունակ երազել եմ մայրանալ ու ինձ մոտ նույնպես չի ստացվել։ Անցել եմ տարբեր փորձությունների միջով, առաջարկել են վիրահատություն, դիագնոզ են տվել, որ ես անպտուղ եմ, չեմ կարող մայրանալ, քանի որ իմ 2 փողերն էլ փակ են եղել։ Ինձ ներկայացրեցին դիագնոզ, որտեղ որը նշված էր, որ ես անպտուղ եմ, չեմ կարող մայրանալ։ Դա շատ ցավալի փաստ է, իսկ հասկանամ բոլոր այն աղջիկները ու այն կանայք, ովքեր անցնում են հիմա թե առաջ այս փորձության միջով ու ուզում եմ պատմել հիմա ձեզ այն մասին, թե ես ինչպես եմ մայրացել։ Այդ ժամանակ մեզ հյուր եկան մեր բարեկամներից մեկը, պատմեցին իրենց պատմությունը, որ նրանց մոտ նույնպես նման խնդրեմ է եղել, որ նրանց նույնպես նույն դիագնոզն են ասել, բայց փաստն այն է, որ նրանք հանդիպել են մի բժշկուհու, մի բժշկի, ով օգնել է իրենց այդ հարցի շուրջ ու նա կարողացել է
բուժումից հետո ունենալ 2 հրաշք բալիկներ։ Նա երբ որ ինձ պատմեց իր պատմությունը, մի տեսակ ինձ մոտ նույնպես հույս առաջացավ, միգուցե ինձ մոտ նույնպես ինչ-որ մի բան ստացվի, ու մենք ամուսիններով որոշեցինք, որ փնտրենք այդ բժշկուհուն, մենք էլ կդիմենք նրան։ Մենք մեկնեցինք Հայաստան, գտանք այդ բժշկուհուն, նա գտնվում է քաղաք Երևանում, նրա անունն է Կրիստինա Ստեփանովնա։ Պատմեցի իմ պատմությունը, պատմեցի, թե ինչ տեսակ դեղեր եմ օգտագործել, ինչ առաջարկներ են եղել, վիրահատություն, փողերի վիրահատություն են ինձ առաջարկել։ Նրա ամենաառաջին հարցը, որ եղավ, նա ինձ հարցրեց՝ դու վիրահատվել ես։ Ես ասեցի չէ։ Երբ որ ասացիմ չէ, նա ինձ ասավ՝ այդ դեպքում ես քեզ կբուժեմ։ Ես շատ լավ հիշում եմ նրա ամեն մի խոսքը։ Ու մենք որոշեցինք, որ պետք է սկսենք բուժումը։ Բուժումը տևեց 2 ամիս, բուժումը կատարվում է միայն դեղաբույսերով ու տամպոներով, ոչ մի դեղահաբ, ոչ մի սրսկումներ, ոչ մի ավելորդ ինչ-որ, չգիտեմ, դեղեր չկան, միայն դեղաբույսեր, կրկնում եմ։ Բուժումը տևեց 2 ամիս, բուժումից հետո նա ինձ առաջարկեց, որպեսզի ես ընտրեմ ինչ-որ մի հիվանդանոց, մի հաստատություն, որտեղ որ ինձ կստուգեն ու կասեն, արդյոք իմ բուժումը կատարվել է լիարժեք, թե ոչ։ Ես ընտրեցի Շենգավիթի բժշկական կենտրոնը, մենք գնացինք այնտեղ, ինձ նարկոզ արեցին, լավ հիշում եմ, ու ստուգեցին իմ փողերը։ Երբ որ ես ուշքի եկա, բժշկին հարցրեցի, ինչ-որ փոփոխություն կա, նա ինձ ասավ, որ իմ 2 փողերն էլ մաքուր են ու ես հղիանալու բոլոր շանսերը ունեմ։ Մենք հետ վերադարձանք Վոլգոգրադ, բայց արեք տեսեք, որ հրաշքներ կատարում են։ Անցավ 2 տարի ու ես հղիացա։ Ունեմ 2 հրաշք բալիկներ։ Առաջնեկս տղա է, 2 տարի անց ունեցել եմ եւս մեկը, աղջիկ, ու ես հիմա ուզում եմ այս վիդեոյով անչափ շնորհակալություն հայտնել այդ բժշկուհուն եւ ասեմ, որ ես ունեմ 2 բալիկներ, շնորհակալ եմ ձեզ, Կրիստինա Ստեփանովնա։ Դուք հրաշք եք, դուք լավ գիտեք ձեր գործը, թե ինչպես օգնել մեզ նման կանայց, եւ ես ուզում եմ բոլոր այն կանայք ու այն աղջիկները, ովքեր երազում են մայրանալ, խնդրում եմ, փնտրեք եւ գտեք այս բժշկուհուն, նա ձեզ կօգնի։ Նրա անունը նորից եմ կրկնում, Կրիստինա Ստեփանովնա է։ Մարդկային օրգանիզմը իրար ներհյուսված ու փոխկապակցված ամբողջություն է, եւ մի հիվանդությունը հազար մյութերով շղթայաբար կապված է նաեւ այլ օրգանների կենսագործունեության հետ։ Բնականաբար ամբողջական բուժումը վերաբերում է բոլոր հիվանդ օրգաններին։ Բնաբուժությամբ այստեղ կարող եք բազմաթիվ հիվանդություններ դարմանել մեր բնաշխարհի հրաշալիքներով։ Միգրեն, հայմորիտ, վահանաձև գեղձ, թքագեղձեր, կերակրափողի էրոզիա եւ ճողվածք, բերանի վաթոտ, կապված ստամոքսի փականի հետ, ստամոքսի էրոզիա, գաստրիտ, կոլիպտ եւ խոց, ստոցանու ճողվածք, լյարդ, լեղապարկ, ենթաստամոքսային գեղձ, փայծաղ, նախանեֆրիտային երիկամներ, միզապարկ, ձվարաններ, արգանդի վզիկի էրոզիաներ, արգանդի պատերի հաստացում եւ փակ փողեր, օստեոխոնդրոզ, իշիազ, ռադիկուլիտ եւ մաշկային պրոբլեմներ, աղիքային դիսբակտերիոզ, շագանագեղձի բորբոքումներ, բարորակ եւ չարորակ ադենոմա եւ այլն։ Մարդու կյանքը հաճախ նույնացնում ենք արևին, արևշատություն, արևը բաշխեց, արևը սվկա, արևը դաբրի, մարդու եւ տիեզերքի աստվածային ներդաշնակություն։ Եվ ամեն անգամ, երբ Ստեփան Բաղդասարյանը կյանք է փրկում, պարզապես արև է պարգևում մարդկանց։ Իսկ աշխարհում ամենաազնիվ զբաղմունքը արևին դիմավորելն է, արևագալը, որի խանձարուրում բացվող մանուկ օրվա արևշատությունը Ստեփան Բաղդասարյանի կյանքի իմաստն է։